Հինցուրի բերգին դրած է, այդ առանքը էլ տեղ չկա։ Պողոսյանների տնակը Չերքեզի ձորի պրնկին է տեղադրված, տարիների մաշվածքին գումարվել են սողանքի հետևանքները, տնակը թեքվում է, մեծ ու փոքր ճաքեր են առաջանում, ամենամյա վերանորոգումներն էլ անօգուտ են, տնակի տակ եղած գրունտը սահում է, ժամանակավոր կացարանն էլ հետը։ Ամեն տարի գլեցենք, ամեն տարի գսաշկենք, էլի սաղ փախնի գտեկից, սաղ նեսից հետ նստված կետը է։ Իսկ ներսում տիրող վիճակից պարզ է դառնում, որ տնակները ոչ միայն մաշված, այլև վթարային են լինում։ Պատերին պաստառը չի դիմանում, դռներն ու լուսամուտները թեքության հետևանքով չեն բացվում ու փակվում։ Իսկ սողանքի առաջացման պատճառը երկրաշարժից փլուզված շենքերի տեղափոխված ավերակներն են, հենց դրանց վրա տնակներ են դրել։ Տարիներ անց արհեստական գրունտը սկսել են նստվածք տալ ու սահել, նպաստել է նաև տարածքի խոնավությունը։ Ջուր գուկակերնի տագից էլի, մեր ջուրը ուրդեղից կփախնի, իշկերնի ով իշկիտ է, ստեղ երկրաշարից հետո սաղ լիցքն են լծե, այդ լիցքերի վրա են հավակել։ Օր-օրի ճակերը շատանում է, անձրևներից կատում է, էլ ինչ ասեմ, առանց ասելու էլ արդեն լրիվ պարզ է, էլ իսենք ինչ վիճակի է տնակս։ Ամեն արանքներ ես ճակերը արդեն ամեն ինչ կսել, իդիկ մենակ դերսից չէ տնից, դաժային կարկի էին, կնստետուն նորս տան մեջից էս կարկի ճակեր կա, տեղից կռիսեք ու կա, օծեք ու կա, մողեսները լիկ կնեն։ Բուսաբանական այգին քարտեզագրում չունի, Գյումրին առանց տնակների հիմնադրամը իր ուսումնասիրություններով մի քանի գոտի է առանձնացրել՝ հնագիտական, եկեղեցապատկան, կանաչ և սողանքային, գոտիավորման համար արված ուսումնասիրությունը տնակների վիճակն է նաև բացահայտել։ Շուրջ 15-20 տնակներ կան, որ սողանքային հատվածներ ունեն, բայց կոնկրետ հիմնականում այս հատվածում է, որ տնակները 4-5 տնակ իրարկող դրված շատ լուրջ վտանգի առաջ են կանգնած։ Վատ վիճակում գտնվող տնակներում ապրող ընտանիքը պետք է առաջնահերթություն ունենա բնակարանային փոխհատուցման հարցում, սա պարզ տրամաբանություն է, եթե գնահատման չափանիշը ժամանակավոր կացարանի տեխնիկական վիճակն է, բայց հիմնադրամը բարեգործների աջակցությամբ է բնակարաններ գնում ու բարերարն է որոշում, թե ում նոր տուն նվիրի։ Բարերարների կողմից միշտ առաջարկ եղել է կամ բազմանդամ ընտանիքներ, կամ բազմազավակ անչափահաս երեխա ունեցող ընտանիքներ, ու երրորդ տեղը կարելի է այսպես ասել միայնակ ծերերն են եղել։ Այստեղ նշպության խնդիր կա, որ եթե մենք ասենք այսիշ մեկին առաջնահերթություն ենք տալիս, որովհետև չի կարող այդտեղ բնակվել, վաղը բոլոր տնակի բնակիչները իրենց տնակի դռները կփակեն, կգնան ուրիշ տեղ կապրեն ու կասեն՝ մենք տնակում չենք կարող ապրել, մեզ տուն տվեք։ Հիմա ուսումնասիրում են հասկանալու համար, թե սողանքային գոտում ապրող ընտանիքներից քանիսն են համապատասխանում բարերարների պահանջներին, առանձնացնելու են այն տնակները, որոնք ակտիվ սողանքի տակ են։ Ընդհանուր առմամբ Բուսաբանական այգում 114 տնակ է հաշվառված, հիմնադրամի միջոցներով անցած տարվա ընթացքում այս տարածքից 4 ընտանիք է բնակարան ստացել։ Լուսինե Հայրապետյան, Դավիթ Աթոյան, Հորիզոն։